Բարև ձեզ սիրելի աշակերտներ, շարունակում ենք գումարում 20-ի սահմաններում առանց կարգային անցումների թեմայի կրկնությունը։ Այստեղ ներկայացված են թվեր, գեղեցիկ, գունավոր, տարբեր չափերի։ Հիմա սկսենք թեմայի ուսումնասիրությունը երեխաներ։ Կազմիր հավասարություն։ Եկեք հաշվենք երկրաչափական պատկերները, քանիսն են այստեղ ցուցադրված։ Կարող ենք հաշվել զույգերով, կարող ենք հաշվել երյակներով, հնգյակներով, հիշում եք, եկեք փորձենք հնգյակներով հաշվել հիմա։ 5, 10, եղավ 10 հատ, այստեղ մնաց 12, եթե վստահ չեք, զույգերով հաշվենք, 2, 4, 6, 8, 10, 12, 12-ը 1 տասնյակ, 2 միավորն է, 12 գումարած 5, 12-ն ունենք 13, 14, 15, 16, 17, այսինքն 12 գումարած 5 դարձավ 17. Հիմա հաջորդը, շրջանները հաշվենք և գումարենք, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 15, այսինքն 1 տասնյակ, 5 միավոր, ավելացնենք 2-ը, 15 գումարած 2 հավասար է 17, շարժվենք առաջ։ Հաշվիր արտահայտության արժեքը, ունենք 2 խնձոր, որին ավելացնում ենք 6 խնձոր, 2 գումարած 6 հավասար է 8, հիմա ավելացնենք 2-ին, տասնյակը, այստեղ ունենք 1 տասնյակ, 2 միավոր, 12 տանձ, գումարած 6. Հիմա թվերով ներկայացնենք, 12 գումարած 6. Այստեղ ուշադրությունը դարձնում ենք ինչին, 2-ի առջևում ընդամենը 1 տասնյակ է ավելացել, 2 գումարած 6, 2 գումարած 6, 1 տասնյակն ավելացավ, դարձավ 12 գումարած 6. Եթե 2 գումարած 6-ը հավասար է 8, ապա 12 գումարած 6-ը հավասար է 18. Երեք փուչիկ գումարած 4 փուչիկ հավասար է, 3 փուչիկին ավելացնենք 4 փուչիկ, 3 գումարած 4 հավասար է 7. Հիմա ըստ տրամաբանության 1 տասնյակ ավելացնենք 3-ի առջևում, կլինի 1 տասնյակ 3 միավոր նարինջ, գումարած 4 նարինջ, այսինքն 13 գումարած 4, տեսեք, 13 գումարած 4, ինչ է տեղի ունենում, 4-ը նույն 4 միավորն է, 3-ը նույն 3 միավորն է, ընդամենը 1 տասնյակ է ավելացել, եթե 3 գումարած 4 հավասար է 7, ապա 13 գումարած 4 հավասար է 17. Ունենք 7 ելակ, 7 ելակին ավելացնենք 2 ելակ, 7 գումարած 2, 7-ին գումարած 2 հավասար է 9, հիմա 17-ին գումարեմ 2, ունեմ 17 հատ ազնվամորի, գումարեմ 2 հատը, 17 գումարած 2 հավասար է 19, եթե 7 գումարած 2 հավասար է 9, ապա 17 գումարած 2 հավասար է 19, ուշադրություն ենք դարձնում, որպեսզի միավորը գումարենք միավորին, տասնավորը տեղափոխենք, ունենք 5 գումարած 1, 5 կիտրոն գումարած 1 կիտրոն, 5 գումարած 1-ը 6-ն է, նույն տրամաբանությամբ, եթե 1 տասնյակ ավելացնենք 5-ին, կլինի 15 գումարած 1 երեխաներ, 15 բալ գումարած 1 բալ, 15-ին գումարած 1 կդառնա 16, 5 գումարած 1 հավասար է 6, 15 գումարած 1 հավասար է 16. Շարժվենք առաջ, ունենք խնդիր, որը մեր դասագրքի խնդիրներից է, հիմա կարդամ խնդիրը, ավտոբուսում կար 14 ուղևոր, կանգարում ավտոբուս բարձացավ եվս 4 ուղևոր,
քանի ուղ է, որ եղավ ավտոբուսում։ Տեսեք, երբ ասում ենք բարձացավ, նշանակում է շատացավ, նշանակում է 14-ին պիտի գումարենք 8։ 14-ին գումարենք 4, որպեսզի ստանանք 18։ Բարձացավ նշանակում է շատացավ, 14 գումարած 4 հավասար է 18։ Պատասխան 18 ուղևոր։ Կային 14-ը, բարձացան, ավելացան եւս 4-ը, եղավ 14 գումարած 4։ Միավորները գումարում ենք իրար, ստանում ենք 8, տասնյակը վերում ենք առջևում, դառնում է 18։ Մեր նախորդ առաջադրանքների նման է։ Այս խնդիրը իհարկե մենք արդեն լուծել ենք, ուղղակի կրկնում ենք։ Այսպիսով թեման նորից կկրկնենք, ավելի կամրապնդեք, որ անցնենք առաջ։ Ձեզ հաջողություն։